Մաշկի դուր կգա խորյագրի ներքո մենք հաճախ ենք խոսում մաշկի խնամքից, իսկ մաշկի խնամքը ենթադրում է որոշակի խնամքի միջոցների կիրառում ու նաև մերսումներ, որը շատ հաճախ մեր կանայք հենց փորձում են իրենք տան պայմաններում անել, բայց երբ դեմքի վրա, մաշկի վրա կան որոշակի նորագույացություններ, խարերի տեսքով, պապիլոմաների տեսքով, դա վախ է առաջացնում, կարելի ասել անգամ սարսափ է առաջացնում և կանայք խուսափում են, թե մերսումներից, թե որոշակի խնամքի միջոցներ կիրառելուց այդ հատվածում փորձում են չդիպչել խալերին, որպեսզի խնդիր չառաջանա։ Այդ իսկ պատճառով այսօր նեղ մասնագետի մոտ եմ հյուր, որպեսզի փորձենք բոլոր այդ հարցերին պատասխաններ տալ։ Ողջույն բժշկուհին, այն բոլոր նորագույացությունները, որոնք առաջանում են, որոնք կան, առկա են դեմքի հատվածում նամանավանդ, կանայք խուսափում են այդ հատվածում, թե դիպչելու առումով, թե անգամ խնամքի միջոցը այդ հատվածում կսելու առումով, ուզել չուզել, որովհետև ի տարբերություն տղամարդկանց, կանայք խնամում են դեմքը ամեն օր եւ որը մի քանի անգամ, եւ ուզած չուզած այդ մեխանիկական տրավման պատճառում են, այսինքն թե լասյոն, թե կրեմ կսելուց, տղամարդիկ եւ սափրվելու առումով այդպես է կախվում, եթե սափրվելու տարածքից դուրս չի, բնականաբար տրավման անընդհատ լինում է, անխուսափել է, եւ անկախ դեմքի մերսման անհրաժեշտությունից դեմքի վրա գտնվող գոյացությունները միշտ կարիք են լինում հեռացնելու եւ ճիշտ ձեւով հեռացնելու, որպեսզի մենք չունենանք վնասված, վնասվածքից հետո առաջացած բարդություններ, այսինքն կարող է վնասվելուց հետո բորբոքվել, մեծանալ չափերով եւ ինչու՞ չէ նաեւ ձևափոխվել, բարվորակը անցնել չարվորակի։ Ահա շատ հաճախ հենց չեն դիպչում, որպեսզի չարվորակացման խնդիր չլինի, անգամ վախենում են բժշկի դիմելուց, հեռացնելու առումով, որպեսզի խնդիր չառաջանա, ու շատ հաճախ ցանկացած գոյացության խալ են ասում։ Ես կուզեի, որպեսզի մասնագիտորեն, բայց հնարավորինս պարզ լեզվով փորձենք տարանջատել, ինչպիսի գոյացություններ են ավելի հաճախ հանդիպում։ Մաշկի գոյացությունները, որոնք կոչվում են նևուս, խալերն են դրանք, ժողովրդական լեզվով ասած, եւ շատ բազմազան են, այսինքն կարող են մաշկի հաստության մեջ լինել, մաշկից բարձր լինել, պիգմենտ կրել, չկրել, անոթային էլեմենտ ունենալ, չունենալ, ավելի ֆիբրոս հյուսվածք պարունակել եւ չպարունակել, այսինքն բազմազանությունը այնքան շատ է, եւ ամեն մի գոյացություն ունի իր հեռացման կանոնները, որովհետև պիգմենտ պարունակող կամ լայն հիմքով գոյացությունները պարտադիր վիրաբուժական միջամտություն են պահանջում եւ ըստ սահմանների պարտադիր պիտի հեռացնեն, որպեսզի մնացորդ չմնա։ Երևի թե նաեւ ժողովրդի մեջ մնացած վախը նրանում է, որ շատ հաճախ ոչ կոմպետենտ մարդիկ անելով այս պրոցեդուրան, գոյացության հեռացումը մաշկի, թողում են ինչ-որ մի մնացորդային հիսված, չեն պահում մի վնասիրի սկզբունքը եւ վնասում են։ Այո, եւ դրա հետևանքով առաջանում է հեռացված մնացորդային այդ հյուսվածքի աճ, փոփոխություններ, եւ մարդկանց մոտ տպավորված է այն գաղափարը, որ վայ, հանկարծ եթե խալին կպնեք, կմահանա մարդը, ցանկալիա որ մնա։ Եվ դեմքը մյուս մարմնի հատվածներից, մյուս առանձնատկությունն է, որ անմիջապես արևի ճառագայթների ազդեցության ներքո է գտնվում, իսկ մաշկի գոյացությունները արև չեն սիրում, կան անոթային գոյացություններ, գեմանգիոմաներ, տարբեր չափի, նրանց օրինակ կարելի է հեռացնել էլեկտրոկոագուլյացիայով, այրելով, լազերով, լազերային միջամտությամբ, ապա ինյեկցիայով, սկլերոթերապիա արվում, այսինքն դեղ են հրաժքում, որից անոթները սկլերոզվում են եւ կարծես թե վերանում են, իսկ մնացած գոյացությունները արդեն ընտրվում են, եթե ոտիկի վրա են, օրինակ պապիլոմա են, դա կարելի է կոսմետիկ նպատակով հեռացնել առանց վիրաբուժական միջամտության։ Ահա, իսկ պապիլոմայի համար էլ շատ հաճախ ասում են, որ եթե հեռացնես, կշատանա եւ այլն։ Պապիլոմաները իրենք 100% անոթ անվտանգ մաշկի գոյացություններ են, ուղղակի էսթետիկ են տգեղ, իրենց ձեռ տալուց շատանալու ոչ մի կապ չկա այդ ժողովրդական մտքով, տղամարդկանց մոտ սափրվելուց լինում է, որ ասում են, վայ, հեռացրեցի, հետո սափրվելուց վնասում եմ փոքրիկները, որոնք դեռ մեծ չեն, իրենք սկսում են մեծանալ, այո, այդ ֆակտորը կա, ուղղակի արդեն կան այդ փոքրերը, քրոնիկ տրավման բերում է իրենց չափերի մեծացման։ Կուզեմ խրախուսել մարդկանց, հա, մեր լսարանին, որ չզբաղվեն ինքնաբուժմամբ, այսինքն չվերցնեն
չգիտեմ, թե բուսական, թե քիմիական, կամ ագրեսիվ նյութեր, հա, նյութեր, որոնցով այրում։ Ես ինքս ունեցել եմ այցելուներ, որոնք ունեցել են բավական այրվածք, անելուց հետո ու դու ոչինչ չես կարողանում օգնել, որտեղ արդեն այրված է։ Ու չես էլ հասկանում, ինչքան այրված է, դեռ process-ը շարունակվում է, թե չի շարունակվում։ Ինքնաբուժմամբ չզբաղվել, դիմել համապատասխան մասնագետի, այսինքն չի կարելի դիմել ուղղակի կոսմետոլոգի, որը շատ պատրաստական է ցանկացած գոյացություն հեռացնելու, որովհետև չմոռանանք, շատ գոյացություններ իրենք պիգմենտն ամենավանդ կրող, իրենք կարող են մելանոմաներ լինել։ Եթե կարիքը կա, կասկածը կա, կա հետազոտություն, որը մաշկի գոյացության դերմատոսկոպիայի միջոցով կարողանում ենք հասկանալ, պիգմենտի, մելանինի, մելանոցիտների եւ այլն, գնալ դիագնոստիկայի, իմանալ ինչի կոլեգաների հետ կոնսուլտացիաներ, այս ամենը չպետք է ուղղված լինի իշխան այցելուի դիմողի, ոչ թե ուղղակի ինչ որ բան անել։ Ահա, իսկ տարիքային առումով, օրինակ, եթե երիտասարդ աղջիկը ունի նման գոյացություն եւ ուզում է հեռացնել, ինչ որ պահ պետք է գա, ինչ որ ժամանակ սպասի, ահա, չունենք, նույնիսկ կարող է լինել երեխա, որ ես ունեցել եմ անոթային կոմպոնենտ է եղել, որը հաճախ հարնահոսել է, կամ պապիլոմայի նման հյուսվածք է եղել, անթալ երեխան սովորութային եղունգով տրավմայի ենթարկ, թե չկա տարիքային ոչ մի սահմանափակում։ Եթե նկատում եք անսովոր ինչ-որ բան, անպայման պետք է դիմել մասնագետի, բժիշկ մասնագետի, կոմպետենտ բժիշկ մասնագետի, ահա, մասնագետի, որը փորձ ունի, ունի վերապատրաստում, կարող է տարբերել, որ այն զգոնությունը, որը պատկերացնում եք, օրինակ հեռացվում է, բարձում է, դա շատերը չեն էլ ուղարկում հետազոտության։ Ցանկացած հեռացված գոյացություն, նույնիսկ եթե դու համոզված ես, որ ինքը բարվորակ է, անհրաժեշտ է ուղարկել հետազոտության, այսինքն հյուսվածաբանական հետազոտության մենք հստակ տեսնում ենք այն փոփոխությունները, որը անձան աչքով իզորու չենք տեսնել։ Իսկ ինչքան փորձը քիչ է, ինչքան ինֆորմացիան մասնագետի քիչ է, այն վատ տեսակը, որը կարող է միակ պիգմենտային խալ ժողովրդականացնել, որը մարդը դրանից կարա մահանա։ Այսինքն մարդը արդեն ունենա մետաստազներ, այլ օրգաններում կրկնման ռիսկ, դրա համար չի կարելի, այդ գիծը շատ զգուշ պետք է փորձել գծին մոտ քայլել։ Ահա, շատ լավ, համացանցը ողողված է դեմքի մերսման հետ կապված տարատեսակ վիդեոդասընթացներով, այսպես ասած, ու կանայք հայլու արջև ուզում են երիտասարդանան, ուզում են հետաձգեն ձերությունը։ Ահա, եւ փորձում են որոշակի յուղերի օգնությամբ, ցիճուկների օգնությամբ դեմքի մերսում իրականացնել։ Ես կուզեի, որպեսզի ձեր կարծիքը հնչեցնեիք, որովհետեւ էլի չվնասելու սկզբունքը, ինչքան էլ որ մասնագետ չեն, բայց կարևոր է դիտակցել չվնասելու։ Մերսումը հրաշք պրոցեդուրա է, թե մարմնի, թե դեմքի, եթե դա ճիշտ է արվում, եթե գրագետ իմանա ինչ գծերով պիտի հակառակը չանի, որպեսզի մկանների տոնուսը իջեցնի, ոչ թե տոնուսավորի, հա, միայն օգուտ է դեմքի համար, ընդհանրապես մարդու համար մերսումը միշտ օգտակար է, եթե արվում է ճիշտ, եթե մերսման զոնաներում մենք ունենք խալեր, տրորելուց սնուցումը լավացնում ենք, հետևաբար խթանում ենք աճը։ Ցանկալի է, որտեղ կան մաշկից բարձր գոյացություններ, խուսափել այդ հատվածներից։ Եթե անոթային գոյացություն, օրինակ մերսումից կարող է արյունահոսել, վտանգավոր չի դա մարդու համար, ուղղակի դա կբերի օրինակ բարդության հաջորդքը, բողոքվի եւ այլն։ Այ այդ ախտանշանների մասին մի քիչ տեսանելի պատմենք, որպեսզի զգոնանանք։ Ունի մաշկի վրա գոյացություն, մաշկից բարձր, ցանկալի է հեռացնել, նոր անցնել։ Մեկը էսպես թե այնպես, անկախ մերսման համար չեն դա հեռացնել, ցանկալի է հեռացնել։ Չլինի, որպեսզի խնամքից է վնասվելու, սափրվելուց եւ այլն, արևից է փոխվելու։ Դուք նաեւ էսթետիկ միջամտություններ եք կատարում, թե ինեկցիաների տեսքով, թե վիրահատական տարբերակով, ասում են, ավելի շուտ կարծիք կա, որ նման միջամտություններից հետո դեմքի մերսում չի կարելի։ Կուզեի ձեր մասնագիտական կարծիքը մեր լսարանին։ Երբ որ կատարում ենք ինյեկցիա, օրինակ, դա կարող է լինել բոտոքս, ֆիլեր, ցանկալի օրինակ բոտոքսից երկու շաբաթվա ընթացքում անելուց հետո երկու շաբաթ ոչ մի մերսում չանել։ Դեղի հավելյալ տարածում եւ ներծծում ենք ունենալու, հավելյալ մկան թուլանալու եւ ունենալու են կողնակի էֆեկտ։ Ցանկալի է, ոչ մի մերսում չանել։
Եթե երկու շաբաթ է, մաքսիմ 3 շաբաթ։ Չանը դրանից հետո ինչ կուզի մարդը կանի, բոտոքսի մասն է խոսքը։ Ֆիլերի դեպքում, քանի որ ֆիլերը ինքը հիալուրոնատ թուր է, գելանման մյութ է եւ սպունգի պես ջուրը կապում է, ցանկալի են զոնաները, որտեղ կա հիալուրոնատ թուր ներարկված, խորանից նկատուն եմ։ Մերսումներից էլի խուսափել այդ հատվածի, որպիսի ֆիլերը աչուձախ չանենք, որտեղ ինքը կոռեկցիա արվել է պարկածը, տեղը թող մնա։ Վիրահատությունից հետո, եթե խոսքը գնում է կոպերի վիրահատության համար, բացարձակ մերսման համար հակացություն չունենք, պարզապես ապակինման շրջան է պետք անցնել։ Այո, ապակինման շրջան է կանցնի եւ ել եմ ասում, մերսումը գրագետ ճիշտ մերսումը միմիայն օգտակար է։ Վստահաբար որոշակի տարիքից հետո բոլորն էլ փորձում են ավելի երիտասարդ ու թարմ տեսք ունենալ, այդ տարիքային շեմը, երբ այդ սահմանը, երբ արդեն միայն խնամքը բավարար չէ եւ պետք է անցնել որոշակի միջամտությունների։ Շատ ինդիվիդուալ է ասեմ, օրինակ կոպերի պլաստիկայի դիմում են 35+ տարիքում արդյունքի պահպանումը, եթե օրինակ 35-ում արդյունքը պահպանվում է, ես իմ օրինակով կարող եմ ասել ամենաքիչը 15 տարի եւ ունեմ 15 տարի առաջ վիրահատված կանայք, որոնք ուզում են այն 15 տարվա ընթացքում, որ այդ էֆեկտը եղել է, նորից ունենան, նորից կոռեկցիա։ Իսկ կրկնակի կոռեկցիան հակացածում ոչ մի խնդիր չկա, ոչ մի դժվարություն չկա, նամանդ եթե դու ինքդ արի գիտես ոնց է հյուսվածքի հետ վարվելա ձևը եւ առանձնահատկությունը։ Իսկ դեմքի ձգման առումով, դեմքի ձգումը, եթե կատարվում է մաս լիֆտինգով, այսինքն խորանից հյուսվածքներն էլ է ձգվում, ինքը 15-ից 20 տարի էֆեկտը պահպանում։ Ու որ տարիքից սկսած, շատ ինդիվիդուալ, 50 տարեկան կին կա, որ իրոք ինքը կարիք ունի անելու, բայց կա 60, կարող ես համեմատել 50-ի հետ։ Խոսքը 35-40-ի մասին է, որովհետև շատ հաճախ, ահա, կաների մտածում եմ, որ ունեն տարիք դիմում, ես միշտ փորձում եմ հակառակ համոզել, ցանկալի է սկսել ինյեկցիաներից, մաշկը նախ միշտ պետք է խնամես, սկսած այդ սեռական հասունացման տարիքից, երբ որ սկսում են պատանեկան կորյակներ եւ այլն, այդ ճիշտ խնամքը միշտ պետք է, բայց մեկ է ճիշտ խնամքով մենք չենք կարող ապահովել այդ տարիքային փոփոխությունների պրոցեսը, որովհետեւ տարիքի հետ սկսում է հիալուրոնաթթվի սինթեզը քչանալ, քայքայում է գերակշռել։ Դրա համար մենք ուզենք, չուզենք կարիք ենք ունենալ, եւ բացի դա միմիկային մկանները իրենք մաշկին միայն հյուսված մկաներ են եւ տարիների ընթացքում իրեն գծեր են առաջացնում, փոսություններ, ցանկալի է դա ինյեկցիաներով կարգավորել։ Շատ լավ, եւ խոսեցինք մաշկի խնամքից, քանի որ ավետայից հաճախ եմ խոսում զրույցների ժամանակ, մաշկի խոնավացման կարեւորության մասին էր մեր նախաձեռնությունը, որովհետեւ ճիշտ խոնավացած սնուցված մաշկը ինքը միշտ թարմ տեսք է ունենում։ Դրա համար այո, խոնավացնել ճիշտ, խմել շատ հեղուկ, պաշտպանել արևից եւ ճիշտ խնամել։ Ահա, ու երբ կա խնդիր, անպայման ցայլին կողմից դիմել մասնագետի, համապատասխան մասնագետի, նեղ մասնագետի եւ բժիշկ մասնագետի։ Շատ շնորհակալ եմ օգտակար փորձառության համար։